Ինչպես է ազդում COVID-19-ը ծխող մարդու վրա։ Ծխախոտ օգտագործող մարդիկ գտնվում են կորոնավիրուսային հիվանդության ռիսկային խմբում։ Ծխախոտը վտանգում է թոքերը եւ նվազեցնում տեղային ու հյուսվածքային իմունիտետը։ COVID-19-ի արդյունքում միայն եկած թոքաբորբն ավելի ծանր է ընթանում ծխող մարդու մոտ, իսկ քրոնիկ հիվանդությունների արգայության դեպքում վիճակն ավելի է վատթարանում։ Արդյոք դա ծխելը թողնելու առիթ չէ։ Թող ծխելը կայացրու քո կյանքի ամենակարևոր որոշումը։ Սիրելի բարեկամներ, հոկտեմբերի 12-ը մեր ազգային առանց ծխախոտի օրն է։ Այդ օրը ընդունվեց այդ որոշումը, որ մենք նշենք որպես օր, երբ որ Հայաստանը միացավ միջազգային շրջանակային հակածխախոտային կոնվենցիային, եւ պետքա ձեզ ասեմ, որ այդ գործունեությունը հակածխախոտային բավականին երկար պատմություն ունի։ Ուղղակի այս վերջի ժամանակները մի քիչ դա խլացվեց, որովհետև սկսվեց COVID-ը, որը մինչև հիմա շարունակվում է, մենք ունեցանք պատերազմ, որը բարեբախտաբար ավարտվեց, բայց մենք երկրում ունենք մասնագետներ, որոնք բավականին երկար տարիներ են դրանով զբաղվում, պարզվում է, որ հակածխախոտային գործունեության համար պետք են հենց մասնագետներ, դա այս դիլետանտային չի արվում, եւ այդ մասնագետներից մեկը, որը կարելի ասել առաջինն էլ հենց սկսեց գիտակցաբար դրանով զբաղվել, մեր այսօրվա հյուրն է առողջապահության նախարարության առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարչյանը։ Բարև ձեզ, դոկտոր Բազարչյան։ Բարև ձեզ։ Գիտեք, ես ինչ հիշեցի, դոկտոր Բազարչյան, մեր ծանոթությունը, երբ որ ես արդեն հաղորդավար էի եւ ձեզ հրավիրել էի, ու մենք ինչի հիման վրա սկսեցինք շփվել, հետո էլ կարելի ասել ընկերացանք, դա հենց ծխախոտն էր, դա այդ հակածխախոտային ակտիվություններ, որը ես երևի չեմ սխալվի, եթե ասեմ, որ փաստորեն գիտակցորեն հենց դուք սկսեցիք զբաղվել այդ դրանով։ Մի հատ հիշեք, էլի։ Ես հիշեցի, մեր դոկտոր Դավիթ, ծխախոտը չէր, ծխախոտի վերահսկողության ուղղված գործողություններն էին, թե չէ հիմա չարամտորեն կսկսեն ասել, որ մեզ ծխախոտն է մոտիկացրել, այո, ծխախոտը լավ է, ինչևից է։ Հա, այո, ես հիշում եմ, նույնիսկ առաջի անգամ առողջապահության ազգային ինստիտուտի շենքում հանդիպեցինք իրար, հենց ծխախոտի թեմայի, հակածխախոտային կամ ավելի շուտ ծխախոտի վերահսկողության թեմայի շուրջ մի փոքր զրուցեցինք, դրանից հետո սկսեցինք համատեղ գործողություն իրականացնել, հա, սկսեցինք հաղորդումներ ձայնագրել, կլիպեր, հետո սկսեցինք ուղիղ եթերներ, հետո այլ իրազեկման ծրագրեր սկսեցինք իրականացնել այս ոլորտում։ Ինձ ձեր մասին ասացին որպես մասնագետ, որը զբաղվում է այդ ծխախոտի վերահսկողության հարցերով, այ ո՞նց եղավ, որ դուք հենց դարձաք այդ մասնագետը։ Ես հանրային առողջապահությունով սկսեցի զբաղվել, ինստիտուտը ավարտելուց հետո կլինիկական բժշկական մի մասնագիտությունով կլինիկական օրդինատոր անցա, հետո բանակից վերադառնալուց հետո անցա երկրորդ մասնագիտացումը, համաճարակաբանություն, եւ զբաղվելով հանրային առողջապահությունով, որը ընտրեցի հենց որպես փոքր կետ այս ոլորտը, որով զբաղվում եմ, խորանամ։ Երկու թեմա էր, եթե հիշում եք այն ժամանակ, իմ մոտ ես երկու թեմայով էի որոշել մասնագիտակալ, մասնագիտանալ՝ ծերերի առողջությունը եւ կյանքի որակը, տարեց մարդկանց եւ ծերերի, ինչով պաշտպանեցի տեխնացուական թեզս, եւ երկրորդ թեման ծխախոտի վերահսկողություններ։ 99 թվականից սկսեցի զբաղվել կոնկրետ այդ կետով, այդ հարցով, այդ խնդրով, եւ այդպես մինչեւ հիմա գիտական են ուղղվածություններից մեկն է, երբ որ ասում եմ գիտական, մարդկանց մոտ տպավորություն է, թե դրա տակ ինչ գիտություն, ասում եք ծխելը վնասակար է եւ այլն եւ այլն, խոսքը գնում է վիճակագրության մասին, խոսքը գնում է քաղաքականության ձևավորման մասին, քաղաքականության համար առաջարկություններ ներկայացնելու մասին, որոնք պետք է ունենան գիտական հենք։ 2000-ականների սկիզբն էին, 2000-ներ, եթե չեմ սխալվում, երբ որ ես ծանոթացա Ռիչարդ Պետո եւ Ալան Լոպեսի առաջի հրատարակումների հետ, 1950 թվականից մինչեւ 2000 թվականն է, հետո է տպագրվել մի քիչ ավելի ուշ, ես սկսեցի ծանոթանալ այդ հետազոտությունների հետ եւ սկսեցի ծանոթանալ այն հսկայական աշխատանքի հետ, որոնք Միացյալ Թագավորությունում եւ Հյուսային Ամերիկայում տարբեր գիտնականների կողմից հակատարվել է, դրանից հետո սկսեցի ծանոթանալ, հետաքրքրվելով այդ ամեն ինչին, գնացի մի քիչ ավելի խորը, կարդացի LinkedIn-ին, որը Լայպցիգի համալսանի պրոֆեսոր էր, եւ հետո Միացյալ Նահանգներում Ջոնս Հոփքինսում շարունակեց իր աշխատանքները կապված ծխախոտի եւ թոքի քաղցկեղի հարցերի ուսումնասիրության հետ,
Եվ բավականին երկար ժամանակ ուսումնասիրելով սկսեցի զբաղվել հակածխախ հետաքրքրելով այդ ամենին սկսեցի։ Դոկտոր Բազարյան, հիմա sense մի հարց։ Ունենք գործ հասուն մարդկանց հետ, մեծահասակների հետ, ծխողների։ Երբ որ իրեն ասում ես, որ ծխելը վնաս է եւ կարողանում ես համոզես, բացատրում ես, ապացուցում ես եւ այլն, դա ինչի՞ է քիչ նրա համար, որ մարդիկ այդ ծխելը թողնեն։ Շատ պարզ պատճառով, որովհետև առաջանում է կախվածություն, որովհետև այդ մարդիկ կախվածության մեջ են, եւ այդ կախվածությունը առաջացնում է նիկոտինը, վերջ։ Եվ հետեւաբար բոլոր այս նոր ապրանքատեսակները նիկոտին պարունակող, իրենք ուղղակի օգնում են, որ մարդը մնա կախվածության մեջ։ Հետեւաբար նորարական ապրանքատեսակները, տակացվող ծխախոտային ապրանքատեսակները կամ նիկոտին պարունակող բոլոր այլ ապրանքատեսակները բացառությամբ նրանցից, որոնք դեղամիջոց են համարվում, դրանք բոլորը ուղղակիորեն մարքեթինգային քայլ են, որպեսզի մարդկանց, որոնք օգտագործում են ծխախոտ կամ նիկոտինային կախվածության մեջ են, շարունակել պահել նիկոտինային կախվածության մեջ։ Այնուամենայնիվ ուրախությամբ ասենք, դոկտոր Բասարյան, որ 2020 թվականի փետրվարին Հայաստանում ընդունվեց բավականին համապարփակ հակածխախոտային օրենք, ճիշտ է։ Այո, ընդունվեց իրավական կարգավորումները, որոնք ընդունվեցին 20 թվականի փետրվարին, որոնք աստիճանաբար փուլ առ փուլ պետք է կյանքի կոչվեն, եւ այս տարվա 22 թվականից եւս մի մաս է մտնում ուժի մեջ, ուրեմն կարծում եմ պետք է զգալիորեն նպաստեն նրան, որ մեր քաղաքացիները, մեր հայաստանցիները ապրեն ավելի առողջ մթնոլորտում, ավելի առողջ ապրեն եւ հետագայում լինեն ավելի առողջ։ Ինչպես ասես թվում, դոկտոր Բազարյան, մեզ հաջողվեց ձևավորել մեր բնակչության մոտ, հասարակության մոտ բացասական վերաբերմունք ծխախոտի նկատմամբ, հատկապես ես կնշեի երկրորդական ծխելու, այսինքն ուրիշի ծխելու նկատմամբ։ Եկեք ասենք, անշուշտ որոշակի բնակչության որոշ մասի մոտ, այո, մեզ մոտ հաջողվեց ձևավորել, ոչ թե ձևավորել բացասական վերաբերմունք, այլ ձևավորել, օգնեց ձևավորել այն, ինչը իրականում կա։ Չասենք բացասական, բացասական այն, ինչ որ իրականում կա, որ այդ միջավայրը վտանգավոր է, որ այդ միջավայրը հաճելի չի, որ այդ միջավայրը վնասում է ձեր առողջությանը եւ ձեր շրջապատին։ Երբ որ մենք ամեն անգամ շեշտում ենք, որ բացասական վերաբերմունք, եսիմինչ, եսիմինչ, այնպես տպավորություն է, որ այդ բացասական վերաբերմունքը չկա, մենք պետք է PR-անելով, ոնց որ ուրիշները PR են անում իրենց կամ իրենց գործը չլնելու դեպքում, ուզում են ցույց տան, որ այդ կա, չէ, մենք ցույց ենք տալի, այն ինչ որ կա, մենք ուղղակի իրազեկում ենք, եկեք ճիշտը խոսենք, մենք ուղղակի ուզում ենք, որ մարդիկ հավատան դրան։ Ինչպես թե իհարկե մեր հասարակությունում մի փոքր, մի գուցե ավելի դժվար է մեր հասարակության մեջ բացատրական աշխատանք իրականացնել, իրազեկման ծրագրեր իրականացնել, բարդ յուրահատուկ հասարակություն է իմ կարծիքով, եւ բարդ ինչ որ ճանապարհները մի փոքր միգուցե ավելի բարդ են, քան եթե նույնը լներ անգլոսաքսոն երկրներում կամ եսիմինչ։ Բայց այնուամենայնիվ մեզ հաջողվում է աստիճանաբար մարդկանց ոչ մի բացատրելու շնորհիվ, իրազեկելու շնորհիվ մարդիկ հասկանան, որ իրոք արդեն այն, որ շատ ռեստորաններում, սրճարաններում առանց օրենքի ընդունվեց այդ կարգը, որ իրենք պետք է լինեն չծխող, չէ՞, եւ մենք տեսանք, որ մարդիկ դրան ենթարկվեցին, ես ինքս եմ գնացել հարց ու փորձարել, ոչ միտեղ կոնֆլիկտներ չեն եղել, երբ որ ասել են մեզ մոտ չեն ծխում, այդ ծխողը չի ծխել, այսինքն այդ գաղափարը, որ իրոք դա լավ չի, իրոք ինչ որ մեկին կարող է խանգարի, էլ չեմ ասում առողջությանը վնաս տա, դա ոնց որ արդեն հաջողվեց հասցնել մինչև բան։ Ու ի՞նչն է հետարքի, դոկտոր Բասարյան, նայեք, շատ լավ բաներ դուք բերեցիք, 1979 թվականին սովետական միությունը ասում է «Պարվասկուրենիեմ, պարվազազդարովի»։ Ուրեմն, ինչքան եթե ես չեմ սխալվում, կարողա թիվը սխալվեմ, 1976 թե 78 թվականին Կենտկոմի որոշումը կար Պրիադալենի պաստեսիս բարբուկս կուրենիեմ 78-ին, եւ այնուհետեւ ակտիվորեն այսենց, ասենք 70-ականներից արդեն խորհրդային միությունում դրա մասին խոսում էին, 70-ականներից առաջ էլ էին խոսում, արդեն կամաց-կամաց խորհրդային տարիներին սկսել էին ուսումնասիրել այդ խնդիրը նաեւ խորհրդային միությունում։ Այդ նույնը հիշում եք, նույն ձևի, երբ որ ալերի հարստացման ծրագիրն էինք իրականացնում,
փորձում իրականացնել աշուտ Հայաստանում, ասում էին, թե բայց ոնց են մեր երեխաները մեծացել, ոչ ալ հարստացված 30-ականներից սկսած խորհրդային միությունում ալուրը հարստացվում էր։ Ոչ մեկին չէին էլ հարցնում։ Ոչ, հա, դժվար թե Յոսիֆ Ստալինը հարցներ, թե դա պետք անել, թե պետք չի անել։ Ու դժվար թե ինչ-որ մեկն ասեր չանել։ Չանել, հա։ Ինչ կլներ, հետ այդ էսեք, Մկրտիչ Դալլաքյան, ափսոս որ մենք չենք ճանաչում, սա էս շատ արժանի մարդուն, որը 81 թվին նույնպես անդրադարձավ այդ թեմային, չէ՞։ Արդեն հայերեն տպավորությունը։ Այո, եւ էստեղ մենք ունենք պատմությունը, այստեղ երևի արդեն ոնց որ ասես տարածա։ Այս շրջանակային կոնվենցիայի պատմությունն է, դե որ 2003 թվականին լավ է դասը։ Ինչի՞ չեք ասում համեստորեն, համեստությունը միշտ չի, որ ամենտեղ լավ է, որ այս շրջանակային կոնվենցիայի աշխատանքի մեջ, մշակման մեջ, դուք ինքներդ մասնակցել եք։ Այո, Հայաստանի, որպես Հայաստանը ներկայացնող փորձագետ, այո, մասնակցել եմ, ես Հայաստան, այո, մասնակցել եմ, բայց բացի դրանից մասնակցել եմ աշխատանքային խմբերի աշխատանքին, մասնագիտական տարբեր քննարկումներին, որպես փորձագետ եմ մասնակցել։ Մենք 2004-ին թե 5-ին միացանք։ Մենք 4-ին, մենք 2012-ը հոկտեմբերի իրականում։ Այո, հենց այն օրն է, երբ որ ազգային ժողովը վավերացրեց շրջանակային կոնվենցիան ծխախոտի դեմ պայքարի մասին եւ քաղաքացիական հասարակությունը, մեր հասարակական կազմակերպությունները դիմեցին կառավարությանը, այդ օրը կառավարությանը, որ այդ օրը նշվի որպես ազգային հոկտեմբերի 12-ը, նշվի որպես ազգային օր առանց ծխախոտի, եւ կառավարությունը այն ժամանակ ընդունեց այդ օրը հոկտեմբերի 12-ը, չէ, հա, 2004-ի, այո, 2004-ի, եւ հենց այդ օրը նշվեց որպես օր ազգային օր առանց ծխախոտի։ Ու հայերեն լեզվով կարճ առաջի տպագրություններ, առաջի տպագրություններ, եթե չեմ սխալվում, առաջի տպագրությունը թարգմանվել էր մեր կողմից, բայց տպագրությունը իրականացրել էր Հայկական Բժշկական Ասոցիացիան, մեր այն ժամանակվա լավագույն գործընկերները։ Դոկտոր Բազարյան, եկեք հիշենք մեր գործընկերոջը, որի մասին միայն լավը կարելի ասել, Կոնստանտին Կրասովսկին, հիշում եք, մենք հաղորդում արեցինք երեքով, ինքը հենց այստեղ էր, Հայաստանում էր, արեցինք ցավոք սրտի, հենց այս վերջերս նա մահացավ, բավականին երիտասարդ էր, բայց կարելի ասել, որ մեծ լումա մցրեց ինքը իր աշխատանքը, համոզված ինքը հետ խորթային երկրներում, շատ լուրջ հետ խորթային երկրներում եւ արևելյան Եվրոպայում բավականին մեծ աշխատանք իրականացրեց։ Դոկտոր Բազարյան, մենք թիմով էինք աշխատում, եւ Լենան Անուշյանը, որը փոխնախարարներ եւ այն ժամանակ եւ հիմա, ինքն էլ այս ամեն ինչի հետ կապված բան ունի ասելու, եկեք լսենք։ 1.5 տարուց ավել է կորոնավիրուսային հիվանդությունը մեզ տարածում է գտել ոչ միայն աշխարհում, այլ նաեւ Հայաստանում, եւ հիմնականում մահերը, երբ որ վերլուծում ենք, հիմնական մահացությունը գրանցվում է այն հիվանդների մոտ, ովքեր որ քրոնիկական հիվանդություններ ունեն։ Իհարկե դելտա շտամի պարագայում ավելի երիտասարդացում է եղել, լինում են դեպքեր, երբ որ ուրիշ քրոնիկական հիվանդություն չունի անձը, եթե ծանր հիվանդանում է կամ մահանում է, բայց հիմնական մահացությունը 90%-ից ավելը գրանցվում է այն հիվանդների մոտ, ովքեր որ տարբեր քրոնիկական հիվանդություններ ունեն։ Իսկ ծխախոտի օգտագործումը հանդիսանում է այն հիմնական ռիսկային գործոններից մեկը, որի ուրեմն պատճառով առաջանում են այդ քրոնիկական հիվանդությունները, եւ այն ուղին, որը որ առողջապահության նախարարությունն որդեգրել է 2-3 տարի առաջ, այսինքն ուժեղացնել պայքարը ծխախոտի օգտագործման դեմ, առայժմ մնում է ակտուալ, որովհետեւ մեր բնակչության տղամարդկանց կեսից ավելին ծխում է, եւ ցավոք սրտի կորոնավիրուսային հիվանդության այս համաճարակի պայմաններում շատ ավելի վտանգավոր է հենց այն մարդկանց համար, ովքեր որ ծխախոտ են օգտագործում, ովքեր որ քրոնիկական հիվանդություններ ունեն։ Այսօր արդեն կան նույնիսկ հետազոտությունների արդյունքներ, որոնք ցույց են տալիս, որ ծխող մարդկանց մոտ ավելի բարդացված դեպքերով է ընթանում, որտեղ արդեն իսկ իրեն շնչառական օրգանները վնասված են ծխախոտի ծխի հետևանքով։ Օրենքի հոդվածների մեծամասնություն արդեն իսկ գործում է, կիրառվում է, օրինակ արգելված է ծխախոտի եւ ծխախոտային արտադրատեսակների հովանավորչությունը, գովազդը, որոշ այլ դրույթներ նույնպես գործում են, հիմա կանդրադառնամ, բայց ուզում եմ այստեղ հստակ շեշտել, որ ցավոք սրտի գրանցման բազմաթիվ խախտումներ, վերջերս օրինակ հասանելի ենք ստացել, որ ուսանողների շրջանում է գովազդ իրականացնում, շատ պարզ բացատրելի հարց է, որ փորձում են ծխախոտային արտադրությունը նոր սպառողներ գրավել, ներգրավել իրենց
ուրեմն սպառողների ցանկում, բայց պետք է հիշեցնեմ, որ նոր ընդունված օրենքով նմանատիպ գործողությունները արգելված են, արգելված է նաև ծամախոտի վաճառքը, գիտեք, ծամախոտը նույնպես մեծ վտանգավորություն ներկայացնող արտադրանք է, ծխախոտային արտադրանք է, որոշ հոդվածներ ուժի մեջ են մտնելու ավելի ուշ ժամանակաշրջանում, օրինակ մարտից սկսած հաջորդ տարվա արգելվելու է ծխախոտային արտադրատեսակների օգտագործումը բոլոր փակ տարածքներում, ինչը իհարկե շատ առաջադեմ է և համոզված ենք, որ լուծելու է ոչ միայն մեր բնակիչների առողջ մաքուրոթում իրենց ժամանցը անցկացնելու խնդիրը, այլ նաև առողջ լինելու իրավունքն է ապահովելու։ Ինչպես է ազդում COVID-19-ը ծխող մարդու վրա։ Ծխախոտ օգտագործող մարդիկ գտնվում են կորոնավիրուսային հիվանդության ռիսկային խմբում։ Ծխախոտը վտանգում է թոքերը և նվազեցնում տեղային ու հյուսվածքային իմունիտետը։ COVID-19-ի արդյունքում իհայտ եկած թոքաբորբն ավելի ծանր է ընթանում ծխող մարդու մոտ, իսկ քրոնիկ հիվանդությունների առկայության դեպքում վիճակն ավելի է վատթարանում։ Արդյոք դա ծխելը թողնելու առիթ չէ։ Թող ծխելը, կայացրու քո կյանքի ամենակարևոր որոշումը։ Նախ ասաղս երևի հիշում ենք ազգային ժողովում ելույթները, այդտենց կրակնային, հա, բոցաշունչ ասեմ, շատ էմոցիոնալ ելույթները Տիկին Նանուշյանի և կարծում եմ, որ ինքը սրտով, հոգով կպած էր այս աշխատանքին ու լավ ստացվեց, բայց ես կուզենայի նաև նշել առողջապահության նախկին նախարար Արսեն Թորոսյանին, որովհետև իրականում կոնկրետ այս առանց բարձագույն, այսպես ասած, քաղաքական կամքի դժվար օրենք այս օրենքը առաջ տանելու համար դժվար կորոշումը երևի թե առաջնային էր։ Ճիշտ է։ Եվ պետք է ասենք, որ իհարկե մեր երկրի ամենաբարձր ղեկավարը նույնպես ճաթակովն է այս ամեն ինչի ծխախոտայի, և ես հիշեցի Էմիլ Սամսոնիչ Գաբրելյանին, որը եղել էր ծխող, բայց երբ որ թողեց ծխելը ու մի քանի անգամ գնաց արտասահման եկավ որպես արդեն նախարար, նա այնքան խորը, ոնց որ ասած, ընդունեց հակածխախոտային գաղափարը։ Դե դուք էլ էիք ծխող, ճիշտ է, չգնացիք արտասահման եկաք և թողեցիք, այ չէ, իմ վրա իմ կինն ազդեց, ինքը ասեց, չեմ ուզում ծխես, ես թողեցի։ Վատ չի, երբ որ կանեք այդ տիպի ազդեցություն են, ուրիշ ազդեցություն չեն։ Դե ոնց կլինի, չես կարա վշտացնես։ Դոկտոր Բազարջան, հիմա ձեզ թվում է մեր քայլերը, օրենքը ուր է եկել հասել, ինչ դեռ կա և ինչ մենք անենք, որ այդ մակարդակը, ոնց որ ասած, վերաբերմունքի ծխելու նկատմամբ, պակասացնելու ծխողների թիվը, որ դա լինի մի քիչ ավելի աշխուժ գնա, էլի, ոչ թե ինքնամուսի իրականում թողենք. Իրականում, որ այս COVID-ը և անցած 20 թիվը ծանր բավականին դժվար տարին, որոշ չափով անշուշտ թվում է, թե երկրորդ պլան մղեցին, հա, ծխախոտի հետ կապված օրենքի և օրենքի ներդրման մեր ջանքերը և աշխատանքները ծխախոտային մթնոլոր ձևավորելու հարցում մեր երկրում, մյուս կողմից էլ պետք մենք տեսնում ենք, որ օգտվելով, ու դա մենակ Հայաստանում չէ, ամբողջ աշխարհում օգտվելով այդ COVID-յան իրավիճակներից և այլ մարտահրավերներից, որոնք հեղինակը COVID-ը դարավ, հա, տնտեսության որոշակի անկումն, ծխախոտային ինդուստրիան ակտիվորեն շարկելով այդ ամենը, ուզում է առաջ քաշել, հատկապես փորձում է առաջ քաշել նորարական ծխախոտային ապրանքատեսակները, էլեկտրոնայինները կամ տակացվող միջոցով ծխախոտային ապրանքատեսակները կամ տարբեր տեսակի նիկոտին պարունակող հեղուկները եւ այլն, եւ այլն, ուզում են քաշել առաջ եւ ասեն, որոնք ծխախոտ չեն, կան նիկոտին պարունակող, իրենք ծխախոտ չեն, իրենք կարող են ավելի քիչ վնաս են, եւ այլն, եւ այլն։ Դրա հետ կապված մենք շատ զգոն պետք է լինենք եւ փորձենք ամեն ինչ անել, ընդ որում նոր բացատրական աշխատանքի, իրազեկման աշխատանքի նոր ֆրոնտ է բացվում, որովհետեւ պետք է լինել շատ զգոն և նոր մեթոդներով բացատրել մարդկանց, ցույց տալ, որ ինչը որտեղ է, և սա ընդամենը մարքեթինգ է, և որտեղ է մարքեթինգը, որտեղ է առողջությունը։ Եվ երբեք առողջությունով զբաղվող մարդիկ մարքեթինգ չեն անում, իսկ առևտրով զբաղվող մարդկանց պետք է մարքեթինգը, հետևաբար մենք չենք կարող գովազդել մի բան, մենք չենք գովազդում, մենք իրազեկում ենք ի տարբերություն կոմերցիոն գործունեություն ծավալող կազմակերպություններին։
Dr. Bazarjan ինչն է ուրախացնում, որ ոչ վարակիչ հիվանդությունների դեմ պայքարը, որը գոյություն ունի եւ առողջապահության ազգային ինստիտուտն է հենց մշակում այդ պայքարի, այսպես ասած, սկզբունքները Հայաստանում։ Ես կասեի, որ ոչ նաեւ միայն առողջապահության ազգային ինստիտուտը, ոչ, բայց առողջապահության ինստիտուտը puzzle-ն է այդ։ Այո։ Ես ուզում եմ puzzle-ներից դուք եք տնօրենն եք։ Puzzle-ից բայց ես ուզում եմ ուրիշ մի բան ասել։ Ես կուզենայի ձեզ ասել, որ օրինակ երկու տարի իրար վրա առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նշում է Հայաստանին եւ պարգեւատրում է որպես երկիր, որը շատ մեծ առաջընթաց է ապրել հենց ոչ վարակիչ հիվանդությունների հետ պայքարի հարցում։ Անցյալ տարի առողջապահության կառավարությունը արժանացավ այդ բարձր պարգեւատրման, այս տարի ազգային ժողովը, ընդ որում մի դեպքում հակածխախոտային քաղաքականություն մշակելու համար եւ որոշակի հետազոտություններ իրականացնելու համար, սկրինինգային ծրագրեր իրականացնելու համար եւ դա կառավարությունների դեմս առողջապահության նախարարության եւ այս տարի այ հենց այդ օրենքը, այդ քաղաքականությունը, որը մշակվել էր 20 թվականի վերջում ընդունվել էր, 21 թվականի համար, 20 թվականի համար ստացավ նաեւ ազգային ժողովը, որ ընդունեց այդ մշակվող քաղաքականությունը։ Շատ շնորհակալություն, դոկտոր Բազարյան։ Ես կարծում եմ, որ դեռ կշարունակվի այս գործունեությունը ծխախոտի վերահսկումը, որովհետև Հայաստանում շատ են ծխողները, բայց կարծում եմ, որ պրոգրեսը չի կարելի կանգնացնել։ Պրոգրեսի մասերից մեկն է առողջ նման արմարտի լինեն առողջ եւ վնասական սովորությունները կանգամած կամած, այսպես ասել, չեզոքանան վերալան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչպես է ազդում COVID-19-ը ծխող մարդու վրա։ Ծխախոտ օգտագործող մարդիկ գտնվում են կորոնավիրուսային հիվանդության ռիսկային խմբում։ Ծխախոտը վտանգում է թոքերը եւ նվազեցնում տեղային ու հյուսվածքային իմունիտետը։ COVID-19-ի արդյունքում միայն եկած թոքաբորբն ավելի ծանր է ընթանում ծխող մարդու մոտ, իսկ քրոնիկ հիվանդությունների առկայության դեպքում վիճակն ավելի է վատթարանում։ Արդյոք դա ծխելը թողնելու առիթ չէ։ Թող ծխելը, կայացրու քո կյանքի ամենակարևոր որոշումը։ Սիրելի բարեկամներ, մի բան ասեմ, հակածխախոտային պայքարի մեջ շատ նմանություն կա այս հիմա վիճակի, այ հենց թեկուս այս պատվաստումների հետ կապված։ Էլի երկրում կան, ուրեմն, կա պահանջարկ, որ մարդիկ պատվաստվեն եւ առողջանան, կանխարգել են հիվանդությունը, ծխախոտի հետ էլ կապված կա պահանջարկ, որ չծխեն, նույնպես լինեն առողջ, եւ կան ուժեր, որոնք դրան ուզում են խոչընդոտել։ Եվ ծխախոտի հարցում մենք հանդիպել էինք շատ լուրջ լոբիզմի եւ արդյունաբերական լոբիզմեր գնում, եւ գնում էր մի տեսակ լղոզված լոբիզմ, անհասկանալի, որը ուղղակի, այսպես ասած, չի ուզում ոչ մի լավ բան մեր երկրին, այդպիսի մարդիկ են ժամանակ էլ կային, հիմա դրանք, այսպես ասած, բացահայտվեցին։ Այ հիմա կարելի ասել, որ այս հակա մեր կովիդային պայքարի մեջ բավականին շատ բան բացահայտվեց, բայց ես դրա մասին այսօր չեմ ուզում խոսել, ուղղակի կոչ եմ անում բոլորին պատվաստվել, սիրելի բարեկամներ, շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։